Արցախցիների վրա ճնշումները գնալով ավելի են ուժեղանում, կարելի ասել, շաբաթօրվանից հայտարարվեց, որ առաջխաղացում են ունեցել, այսօր ևս փորձել են առաջ գալ, ընդհանուր առմամբ այս ակտիվացումը ավելի ինչով կբացատրեք։ Սա տեղավորվում է Ադրբեջանի ֆաշիստական այլատյաց քաղաքականության տրամաբանության մեջ, սա ևս մի ցուցիչ է, որ այն բոլոր բառախաղերը, որ անցնող 3 տարիներին Հայաստանի իշխանությունների կողմից հնչեցվում էին Ադրբեջանի հետ ինչ-որ փոզիչման, ինչ-որ համաձայնության, խաղաղության և երկխոսության հասնելու, այդ ամբողջը ուղղակի սեփական ժողովրդին մոլորեցնել է։ Ադրբեջանը ամեն օր ավելի է սանձարձակ դառնալու, քանի համապատասխան հակազդեցություն չի ստացել, քանի այդ բոլոր հակաարցախահայության, հակահայ գործողությունները, որ կան, դրան հաջորդում է Հայաստանի կողմից իրարա հաջորդ հայտարարությունները, կոչերը Բաքվի և Ստեփանակերտի միջև ուղիղ երկխոսություն սկսելու, երբ որ Ադրբեջանը տեսնում է, որ ինքը դեմ դիմաց կանգնած ուղղակի միայն արցախահայության, արցախի ղեկավարության հետ, նման ռազմական գործողությունները առաջ խաղացումներով, գյուղատեսական աշխատանքները խանգարելու այդ ամեն ինչին, փորձելու է բարոյական, հոգեբանական ճնշումներ գործադրել, ինչու ոչ նաև ռազմավարական առավելություն հասնել բոլոր այն տեղերում, որտեղ կարողանում է։ Երեկվա առաջ խաղացմանը շատ մանրամասներ չեմ կարող ասել, դա ավելի պաշտպանության բանակի պարզաբանումներն են պետք է, ինչպես է լինում, որ կարողանում են անարգել առաջ խաղացում ունենալ, թե այսօրվա տեղեկատվությունը, որ առաջ խաղացման շարունակությունը կասեցվել է հայ դիրքապահների, պաշտպանության բանակի դիրքապահների կողմից, բայց կրկնում եմ, շատ կարևոր են ամեն մի քայլը հաշվարկված լինել։ Նայեք, այս օրերին Թափուր է հայ-ռուսական համատեղ հրամանատարի պաշտոնը, պաշտոնացրկվել է Տիգրան Փարբանյանը վերջերս, բայց նոր նշանակում դեռ չկա։ Ինչպես կարևոր զինված ուժերում, կարևոր պաշտոնների ամիսներով, ամիսներ շարունակ Թափուր են մնում կարևորագույն պաշտոններ, այսօր էլ էլի օպերատիվ գլխավորության պետի պաշտոնը արդեն տևական ժամանակ Թափուր է։ Սրանք դետալներ են, որ բնականաբար նաև բացական ազդեցություն են ունենում պաշտպանության վրա, որը չի կարող իր բացական ցավալի հետևանքները չունենալ։ Պարոն Մանուկյան, այսինքն Լաչինի միջանցքը դեռ փակ է մնում, չնայած Հաղագայի որոշմանը, Ադրբեջանի կոչերը, և ըստ էության Ադրբեջանը փորձում է, այսպես ասած, փակուղու մեջ հայտնված գյուղերի ճանապարհը, որոնք որ Ստեփանակերտից սնունդ են տեղափոխում նաև ռուսների ուղեկցությամբ, հիշում եք նախորդ շաբաթ էլի Ադրբեջանում աղմուկ բարձրացրեցին, որ տեսեք զենք են տեղափոխում, այսինքն դեռ են ճանապարհը չբացած, փորձում են նաև այս փոքր ճանապարհը, էլի կյանքի ճանապարհը։ Ես չեմ ցանկանա փակագծեր բացել, բայց ցավալիորեն պետք է արձանագրել, որ հայկական կողմում պորտախոսությունը իր ծանր հետևանքներն ունենում է։ Նույն Արցախում գտնվող որոշ պաշտոնյաների, նախկին պաշտոնյաների պորոտախոս հայտարարությունները կապած շրջափակման լիարժեքության, ոչ լիարժեքության հետ հանգեցնում է նաև բացական հետևանքների։ Նաև պետք է անկեղծ օրենքն ասեմ, սա հարցեր են, որը անվտանգային տար է պարունակում, որի մեջ պատասխանատվություն, պարտականություն ունեն բոլորը, լրատվամիջոցներից սկսած, վերջացրած հասարակության ցանկացած անդամ։ Փակագծեր չբացելով պետք է ասել, որ ցանկացած տեղեկատվության հրապարակում ամեն մի հայ քաղաքացի պետք է հասկանա, դա ինչ հետևանքներ կարող են ունենալ նաև անվտանգային համակարգի վրա։ Ցավոք սրտի ես ունեմ բազմաթիվ փաստեր, երբ որ այդ մեծախոսությունը, պորոտախոսությունը, տարբեր չհաշվարկված տեղեկությունների հրապարակումը հանգեցնում է նաև ճշնամու կողմից հակազդեցության։ Ռուս խաղապահների դերը այստեղ, հա, որն է։ Ռուս խաղապահներն ունեն կարևոր պարտականություններ, որոնք նաև թերի կատարումը հանգեցնում է սրան, եւ ռուս խաղապահների դերակատարության լիարժեք կենսագործունեությունը առաջին հերթին պետք է լինի հայկական կողմի, Հայաստանի իշխանությունների կողմից, եւ դա պետք է լինի ոչ թե միայն քարոշչական հրապարակային սեփական ժողովրդի մոտ, այսպես ասեմ, մաչոյական դրսևորումներով,
այլ շատ հաճախ ստվերային, շատ հաճախ կաբինետային, շատ հաճախ ուղիղ հաղորդակցման միջոցով մղեր ռուս խաղապահներին ակտիվ գործողությունների։ Ցավոք սրտի պետք է ասել, որ մեկ ինքը համալիր է ռուս խաղապահների գործողությունները նույն տարածաշրջանային զարգացումների ամեն մի քայլի նաև հետևանքով է լինում։ Պետք է նկատի ունենալ, որ օրերս անառողջ մի հիմարագույն քննարկում է գնում Հայաստանում, եւ այդ հիմարագույն քննարկման կարևոր դերակատարները Հայաստանի իշխանավորներն են, երբ որ քննարկվում է, ենթադրենք, Ռուսաստանի նախագահի կալանավորման հետ կապված Հաագայի դատարանի որոշումը, ինչպես կարող է կենսագործվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Բնականաբար այս բոլոր դետալները իրենց բացական հետևանքներն են ունենում։ Ցավոք սրտի հազար անգամ են կրկնել։ Նման ազգուշ վտանգավոր հայտարարությունների հետևանքը ոչ թե կրում են այդ իշխանավորները, ոչ թե անձնապես են կրում, այլ կրում է ցավոք հայ ժողովուրդը, ցավոք արցախահայությունը, որը այսօր գտնում է շատ ավելի ծանր վիճակում, եւ հոգեբանական, եւ բարոյական, եւ նաեւ ֆիզիկական։ Պարոն Մանուկյան, Ադրբեջանը կրկին առաջարկել է Ղարաբաղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ Բաքվում հանդիպում անցկացնել եւ խոսվելու է վերաինտեգրման մասին։ Ավելի վաղ նման առաջարկ եղել էր, Արցախից մերժել էին, որ մենք վերաինտեգրման հարցով չենք հանդիպելու։ Ինչ է կարծում սա, ինչ նպատակ է հետապնդում, հնարավոր է հող են պատրաստում ավելի լայնածանվար գործողություն։ Ադրբեջանը միշտ այդ քայլերին դիմելու է։ Ցավոք սրտի, հիմա որ խոսենք իշխանավորները կասեն, դուք Ալիևի ջրաղացին ճուր եք լստում, թող կոտրած իրեն ձեռքով պրագայում թող չստորագրեին, Ալմաթայի հռչակագիրը հիմք չընդունեին առանց հայկական կողմի դեռ 92 թվականի վերապահումների, որով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ինչ անաչում, իրենց կոտրած ձեռքով պրագայում թող չստորագրեին Ստեփանակերտի եւ Բաքվի առանց հիմքի երկխոսության կարեւորությունը նշելով, այսօր էլ Ադրբեջանը շատ ավելի քիչ, այսպես ասեմ, իրավական կամ միջազգային հնարավորություն կունենար նման ճնշումներով պայմանական ձևական երկխոսություն կազմակերպել Արցախահայության եւ Արցախի ղեկավարության հետ։ Մանուկյան, մեզ պիսի արտնայիք, Բլինքենը ըստեղությամբ հայտարարեց, որ Ադրբեջանը Իրանի հետ ունի ամենամեծ սահմանը, այսպես ասած, և իրենք պաշտպանելու են այդ սահմանը, Եվրոպական միությունը տեսնում ենք, որ գազային շահեր ունի Ադրբեջանի հետ, մեր իշխանությունները, այսպես ասած, վերապահումով են մոտենում Ռուսաստանի դերակատարության այստեղ, երբ խոսում են միջազգային մեխանիզմների միջոցով Արցախահայության իրավունքները պաշտպանելը, բան ի՞նչ նկատ ունեն, այդ ո՞ր միջազգային մեխանիզմները, ո՞ր երկրները պետք է դա ապահովեն։ Այսպես չկա, որ բոլորը իրենց շահերն են հետապնդում եւ միջազգային մեխանիզմների մասին են խոսում։ Իրականում ինքնախաբեության մեջ են իրականում այն դրվագները, որ կան, նույն Եվրամիության դիտորդները, քաղաքացական դիտորդները, որ Հայաստանում են, դրա շուրջ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը, պաշտոնական կեցվածքը, այդ դիտորդների մանդատի անհստակությունը, որովհետև ի վերջո այդ դիտորդների խնդիրը հայ-ադրբեջանական սահմանը վերահսկելն է, հրադադարի ռեժիմի պահպանումը հսկելն է, թե ոնց որ Նիկոլ Փաշինյանը ամիսներ առաջ էր հայտարարում, դիտորդներին հրավիրել են, որպեսզի նրանք վստահեցնեն Ադրբեջանին, որ Հայաստանը եւ Ռուսաստանը որևէ գործողություն Ադրբեջանի դեմ չեն անում, որովհետև այնքան իրարամերժ հայ հայտարարություններով է հանդես եկել Հայաստանը, եւ այսօր էլ, այսպես ասեմ, հասարակությունը մի արեստական թմբիրի մեջ են մտցնում, կեղծ փրկության հույսեր, կեղծ անվտանգային բարձիկների մասին խոսելով, նույն դիտորդների առկայությունը սահմանին չի խանգարում Ադրբեջանին ագրեսիվ գործողություններ իրականացնել, նույն Հայաստանի հետ սահմանին, նույն սուվերեն տարածքների օկուպացիան շարունակելով նաև ինժեներական աշխատանքները, բայց այս առումով Հայաստանի կողմից հակազդեցությունը, գործնական հակազդեցությունը, ցավոք սրտի թեմա է, որի մասին շատ մանրամասն չեմ կարող բարձրացնել այս օրերին, բոլոր պատասխանատու անդիկ պարտավոր են Ռուսաստանի հետ, Ռուսաստանի ղեկավարության հետ լինել ամենօրյա շփումների մեջ, ամենօրյա շփումների մեջ, եւ ոչ թե խաղեր խաղալ, հիմա տվյալ դեպքում Սահմանադրական դատարանը այդ Ռոմի ստատուսի համաձայնագրի նախագիծը դեռ ամիս 2-3 ամիս առաջ է եղել, բայց առնվազն այս մթնոլորտում ամբողջական լեգիտիմ հնարավորություններ Հայաստանը այդ հարցը ընդհանրապես չարտարծելու, որտեղ նույնիսկ հիմա Ռոմի ստատուսը այդ Հաագայի դատարանի
որոշումների, այսպես ասեմ, իրավականությունը հաստատող փաստաթղթի, եթե Հայաստանը ստորագրի է, վավերացների է, խորհրդարանում դեռ թեև այս հարցով շատ ջրեր հոսելու են, դա որևէ կերպ չի ազդելու Հագայի դատարանի որոշումը Ադրբեջանի համար պարտադիր լինել, որտեղ Ադրբեջանը դրան չի միացել, Հագայի դատարանի որոշումը իրավական առումով պարտադիր չի Ադրբեջանի համար, այլ հարց որ բարոյական պարտավորության տակ է Ադրբեջանը եւ ամեն ինչ պետք է անել Եվ հայկական պետության հնարավորություններն օգտագործելով, հայկական սփյուռքի քաղաքական հնարավորություններն օգտագործելով, հնարավորինս բարոյական քաղաքական ճնշում գործադրելով Ադրբեջանի վրա, բայց կրկնում եմ, անզգուշ գործողությունները ունենում են բացական հետևանքներ մեր ողջ ժողովրդի, մեր անվտանգային համակարգի համար։ Այդ գործընթացի շարունակումը դուք գրակի վրա յուղ լցնել եք համարում, հատկապես հիմա որ միանշանակ, որովհետև նորից եմ ասում, Օրոտախոսությունը նույն ազգային ժողովի նախագահի կողմից։ Այսինքն ով է լեզուն քաշել, որ նման հարցերի շուրջ ոտքի վրա հայտարարություններ անի։ Ոտքի վրա հայտարարություններ անի։ Հայտարարությունն անի, հետո գնա իր կոնդի ամառանոցում մարզվի, մարզվելու ժամանակ էլ ընկնի թևը կոտրի։ Այսինքն անլրջությունը հարցերի նկատմամբ, սեփական բարի, սեփական խոսքի արժեքը, ամեն խոսքի հետևանքը չգիտակցելը մեր անվտանգային համակարգն է պլուս։